Ամբողջ աշխարհ այսօր ունի լուրջ խնդիրներ, որոնք կանգնած են կառավարիչների, պետական գործիչների, ընդհանրապես կառավարման համակարգի առջև։ Այդ իսկ պատճառով ես չեմ թաքցնում, մենք ակնկալում ենք ձեր մուտքով որոշակի թարմացում լինի։ Ինչի՞, նախ եւ առաջ կառավարման համակարգը ռեգուլար, ազատ, խիզախ, համարձակ մտածող մարդկանց կարիք ունի, էներգիա մարդկանց կարիք ունի եւ ստերեոտիպներից դուրս մտածելու կարիք ունի։ Դուք ունեք ֆանտաստիկ մեծ հնարավորություն մեծ համակարգեր կառավարելու։ Կարծում եմ յուրաքանչյուր մարդու համար, որը նման ցանկություն կամ կարողություն ունի մասշտաբային գործ կառավարել, այդ գործի մեջ մասնակցելը չափազանց մեծ ամբիցիա է։ Եթե դրան էլ գումարենք, որ դուք մասնակցում եք պետական ձեր երկրի կառավարման մեջ, դա չափազանց մեծ մոտիվացիա է։ Ավելի մեծ մոտիվացիա ես չեմ պատկերացնում։